kista vel Yevgar telaş bes Artel esmes hamar çanapar hayri Bart kadıve çarelu Anka rogem yes Tekus çankunenam Dares dar hayri Այն օրվանից երբ դպրոց եմ գնացել, վատից նախատել ես հայրիկ ջան լավից խենդացել, իմ կյանքից դռները լույսով ես բացել, չես թողել, որ մնամ մուտխավար հայրիկ, դառն խոսքդ շատ համեղ է ինձ համար, Ամեն մի խոսքդ մի կացնեղ է ինձ համար, գերեզմանդ ուխտատեղ է ինձ համար, կպաշտեմ աշխարհին հավասար հայրիկ, մաղթեցին սազայու սրտով գթառատ, օրհնեցին հայրիկ ջան, որ